Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, իմ զրուցակիցը Իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության համակարգող Դանիել Յանոսյանն է, ողջույն պարոն Յանոսյան, շնորհակալություն միանալու համար։ Ողջույն, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Յանոսյան, նախ սկսենք նրանից, թե արդյոք ինչ որ տեղեկություններ կան, որ անկախ դիտորդը արձանագրել էր մի շարք շատ տարբեր ավտոբուսների, այսպես ասենք, ամրագրումներ մայիսի վերջ, հունիսի սկիզբ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների արտերկրից դիմավորելու համար եւ այլն, որոնք պետք է մասնակցեն ինչ որ ընտրական գործընթացների մեջ, հաղորդում եք ներկայացրել, հա, այս մասով ինչ որ զարգացում կա։ Մեծ հաշվով պետք է ասեմ, որ զարգացում որպես այդպեսին չկա, մենք հրապարակելուց հետո մի շարք Սենց ասեմ, մի շարք տեղեկություններ ենք ստացել այդ երևույթների հետ կապված, որոնք ավելի շատ դետալներ են եւ մեր ավելի ամրապնդել են այն, ինչ որ մենք ասում էինք, օրինակ իմացել ենք, որ օրինակ Ռուսաստանի երկու ռեգիոն կար, որ դա ասելու պահին չգիտեինք, որ այդ երևույթները այդ ռեգիոններում տեղի են ունենում, հիմա դա իմացանք։ Որակական նոր ինֆորմացիա չունեմ, մեծ հաշվով նույնն է Անվտանգության դաշնային ծառայություն սիպում է մարդկանց, որպեսզի սիպում է հայազգի բիզնեսմեններին, որպեսզի իրենցից ընդհանուր ոչ միայն բիզնեսմեններին, այլ նաև տենց կրիմինալոտ դեմքերին, որ իրենց ենթակա ընտրողներին ուղարկեն Հայաստան ընտրությունների համար։ Սա է ամեն մեկին տան ընտրակաշարք 100,000 ռուբլու չափով եւ հա մի քիչ նորություն է նա որ կան տեղեր որտեղ նաեւ փորձում են Հայաստանում այսինքն են մարդիկ ովքեր ընտանիքի անդամներ ունեն Հայաստանում իրանց ընտրակաշարք տան ստեղ որպեսզի իրանց հարազատները ստեղ քվեարկեն այդ թվերը ավելի փոքր են այդտեղ ավելի շատ տենց մի 20,000 ռուբլու տարբեր թվեր են, բայց մոտավորապես 20,000 ռուբլու մասին է խոսքը, որը դրամով սենց աչքա չափով երևի մի 100,000, 80-100,000 դրամի մասին է խոսքը։ Սա է տենց որակապես նորը, մնացած առումով որակապես նոր տվյալներ չունենք եւ այո, դա ուրիշ նորություն չկա։ Շատ լավ, դուք ընտրական պրոցեսների վերահսկողության, դիտորդության բավականին մեծ փորձ ունեք, հա, այդ իմաստով, այսինքն Հայաստանը ինչ որ քայլ առաջ արել է, որպեսզի մենք այս սպասվող ընտրությունները, ինչը տարբեր քաղաքական ուժեր որակում են որպես պատմական, ճակատագրական եւ այլն, մենք հնարավորինս ապահովագրված լինենք, հա, միջամտությունից եւ միջամտություն ասելով այսպես կոմպլեքս դիտարկենք, հա, եւ դիտարկենք ընտրակաշարքը եւ մարդկանց շահագրգռելը եւ բարեգործությունը եւ Հայաստանի քաղաքացիներին ուղղորդված այստեղ բերելը, ուղղորդված ընտրության տանելը, հիբրիդային ինչ-որ գրոհները, հազար ու մի բան, այսպես կոմպլեքս եթե մենք նայում ենք սրան, մեր ինստիտուտների մոտ ինչ-որ փոփոխություն կա այս իմաստով։ Գիտեք, եկեք արձանագրենք, որ մենք ունենք այն մարմինները պետական, որոնք որ ունենք։ Մենք ունենք այն կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որ ունենք, որը հաճախ իրեն պահում է որպես կազմակերպիչ համադրական կարգավիճակով կազմակերպչական մարմին։ Մենք ունենք իրավապահ մարմինները, որոնց կարողությունները բավականին, հա, ռուսերեն ասած оставляют желать лучшего։ Ունենք այն ինչ որ ունենք։ Այս առումով շատ կարևոր է, որ մի շարք ոլորտներում կա արևմուտքի որոշ երկրների եւ միավորման եվրոպական միության աջակցությունը օրինակ ինձ թվում է թեև ես դրա մասնագետը չեմ եւ ես դրա մասին ավելի շատ գործընկերներից լսելով եմ եզրակացություններ անում, բայց օրինակ կիբերանվտանգության մասով կարծում եմ շատ կարեւոր է որ արևմուտքի աջակցությունը լինի, որպեսզի կիբերհարձակումների նկատմամբ ավելի խոցելիությունները նվազեցվեն։ Կան ոլորտներ, որտեղ օրինակ արևմուտքի աջակցությունը ես չեմ կարծում որ շատ մեծ արդյունավետ կլինի, բայց օրինակ կիբեր ոլորտում կամ մի շարք դրսևորումներ հասկանալու ուղղությամբ
էլի միջազգային փորձը եւ գործընկերները օգտակար են։ Դե ասեմ, օրինակ, եթե կհիշեք, բոլորովին վերջերս մեկը ԱԱԾ շենքի վրա մոլոտովի կոկտեյլեր նետել եւ երբ որ մենք փորձում ենք հասկանալ լավ այդ ինչ է, ինչ որ մեկը ուղղակի տենց իր մտքին եկել է եւ արել է, թե դա ինչ որ կազմակերպված ակցիա է։ Ես եւ մեր հարցը հիմնականում միջազգային գործընկերներն էր, բավարար երկրներում տենց բաներ տեսել եք, չեք տեսել, եւ թե տեսել եք, որն է դրա հետևում կանգնած մոտիվացիան Ռուսաստանի եւ օրինակ ճիշտ ասած այդ քննարկումների արդյունքում եւ դրսի փորձը հաշվի առնելու արդյունքում եւ ստեղ օրինակ կարեւոր էր էլի այդ գործընկերների տրամադրած դրսի փորձը օրինակ այն եզրանման են եկել որ հավանային հավանականությամբ դա կազմակերպված գործողություն է որպեսզի Հայաստանում բռնությունը ներմուծվի քաղաքականություն որտեղ Հայաստանում մենք դեռ 15 թվականից շատ խիստ ձևավորված ավանդույթ ունենք, որ քաղաքական process-ները խաղաղ են։ Պրոտեստները խաղաղ են, ընդհանուր միջև գամբիական ոճի խաղաղ են։ Պրոտեստների ժամանակ ցուցարարները բռնություն չեն գործադրում եւ մեծ հաշվով ոստիկանական բռնությունն էլ երբ որ գործադրում Արսափելի չի։ Ընդորում սա ասում եմ թե հեղափոխությունից հետո եւ թե հեղափոխությունից առաջվա մասով համատած ուրիշ երկրների հետ։ Հայաստանի քաղաքական պրոտեստները խաղաղ են, նույնիսկ ժողովրդավարական շատ երկրների հետ համեմատած, օրինակ նայեք Ֆրանսիայում պրոտեստները ինչպիսին են եւ նայեք Հայաստանում ինչպիսին են։ Եվ այդ ավանդույթը Ռուսաստանը ակնհայտորեն ուզում է ջարդի եւ հավանային հավանականությամբ այս մոլոտովի կոկտեյլը հենց այդ տրամաբանության մեջ է եւ եթե այդպես է մենք նման դրսևորումներ էլի տեսնելու ենք մեծ հաշվով նման դրսևորում պրոտեստների խաղաղ ավանդույթը կոտրելու մենք տեսել ենք 2 տարի առաջ հունիսի 12-ին 24 թվականի այսպես կոչված սրբազան շարժման ներկայացուցիչները երբ որ որոշեցին գրոհել ոստիկանական պատնեշը մենք եւ մենք տեսնում ենք որ սա կազմակերպված տենդենցիա է որում Ռուսաստանը շահագրգռված է եւ դա նաեւ ինչ որտեղ բռնում են օրինակ կհիշեք Արբաց ստորաբաժանումից այդ մի ջոկատ այդ մի յաչեյկան որ ուղարկել էին Հայաստան որը իր ապահների կողմից բացահայտվեց չգիտենք եւ ենթադրում եմ իր ապահներն էլ չգիտեն կամ կարող է ինչ որ գիտեն բայց չենց որ իմանային երևի կբռնեին էլ քանի հատ այդպիսի յաչեյկա կա որ չեն բռնել որ չեն բռնել չեն բացահայտել ազգովի չգիտենք էլի քանի հատ է ենթադրում ենք էլի կա չէ եւ այս առումով ակնհայտ է որ տենց յաչեյկաները պարզա չէ չի լինելու խաղաղ ցույց մեկ էլ խաղաղ ցույցի ժամանակ ինչ որ մարդիկ գալիս են եւ ցույցում են ավտոմատներով ինչ որ բան անել չէ դա պետք է դանդաղ էսկալացնել որպեսզի հասնի գործը ավտոմատներին եւ այն հմտություններին որոնք որ Արբաց ստորաբաժանում այդ մարդկանց փոխանցել են հա այդ քաղաքային մարդ վարելու գործողություններին Պարոն Ալասյան բայց խաղաղ ցույցերի ավանդույթը շատ ուժեղ դրան խանգարում է հավանաբար Ռուսաստանը դա փորձում է կոտրել մեկ այլ հիբրիդային գործողություն էլի հավանաբար հիբրիդային գործողություն դա այդ Շիրակի մարզ ուղարկված ուրեմն Ռուսաստանի քաղաքացի էթնիկ ադրբեջանցիներն էին, որոնք եկան ինչ-որ ոստիկանը սկսեցին ինչ-որ հասցեր հարցնել, դա նկարել եւ տպավորություն ստեղծվեց, որ այ արդեն Հայաստանի ոստիկանը ադրբեջանցիքին օգնում է, որպեսզի իրանց տաները գտնի, որպեսզի այ սենց ինչ-որ մի հատ բան, ինչը հայկական հասարակությանը բավականին թափահարեց սա եւս օրինակ հավանաբար հիբրիդային գործողություն։ Հիմա տարբեր մանր ու մունր մեծ փոքր տարբեր բաներ տեսնում ենք տարբեր գործողությունների նախապատրաստում օրինակ այս պահին մենք ունենք ինֆորմացիա որ պատրաստվում են ապատեղեկատվություն տարածել որ Եվրոմիությունը
մարդկանց գումարներ է վճարում Հայաստանում ցույց անելու համար։ Հա, նման ֆեյքեր են պատրաստում, ճիշտ է, այս բան ոնց որ թե բավականին անորակ են անում, որտեղ որոշ տեղեր են հրապարակի անվանումը, որը տալիս են Երևանում գոյություն չունեցող հրապարակի անվանումը, բայց հա, օրինակ տենց բաներ, կան բաներ, որ ինչ-որ ինֆորմացիա ունեն, որ նախապատրաստում են, կան բաներ, որ կարող է չիմանանք եւ անեն, կան բաներ, որ սպասելի է որ անեն, օրինակ օրինակի համար, շատ սպասելի է որ անեն։ Հայաստանում նախկինում արել են, Մոլդովայում արել են ընտրությունների օրը, չի բացառվում, որ նաև Հայաստանում կան։ Այսինքն տարբեր, ես էլ չեմ ասում այդ ապատեղեկատվության ծավալների մասին, ծավալների, քանակների եւ նորանոր մեթոդների մասին, որոնք որ կան, որոնց մասին որ փաստերի ստուգմամբ զբաղվող մի շարք գործընկերներ ակտիվ զբաղվում եւ պայքարում են։ Դուք անընդհատ ասում եք Ռուսաստան, արտաքին հետախուզության ծառայության զեկույցում ոչ մի կոնկրետ երկրի անուն չէր նշվում։ Հայաստանցի պաշտոնյաները որևէ կոնկրետ երկրի անուն չեն տալիս, հա, որտեղից է մեզ այդ վստահությունը, որ դա Ռուսաստանն է, ասենք, կարող ենք ենթադրել, որ դա կարող է լինել մեկ այլ երկիր եւս, օրինակ մեր անմիջական հարևանությամբ գտնվող։ Գիտեք, մեծ հաշվով եկեք մոտիվացիաները նայենք, մենք երկը շատ պատճառներ ունենք, ընդերում եւ վստահ լինելու եք իմանալու, թե Ռուսաստանը ինչ անում է, ոնց է անում է, շատ են հասկանում, բայց եկեք մոտիվացիան նայենք, նախ ամեն երկիր ուզում է հարևանությամբ ունենան սիրություններ, ինստիտուտներ, ժողովրդական երկիրը ժողովրդական հարևանությունը, բռնապետական երկիրը բռնապետական հարևանությունը։ Մեր հարևանները պատասխան են սահմանքից։ Պարոն Յանուսյան, շատ լավ, ես ուզում եի երկրորդ մոտիվացիան Ռուսաստանի դա իհարկե այն է, որ Հայաստանը մի շարք քայլեր է անում Ռուսաստանից կախվածությունները նվազեցնելու ուղղությամբ եւ ակնհայտորեն Ռուսաստանին դա դուր չի գալիս եւ Ռուսաստանը պատրաստ է շատ մեծ ռեսուրսներ ծախսել այդ ընթացքը կասեցնելու համար։ Գիտեք, մենք օրերս հաշվեցինք, որ Ռուսաստանը միջինում անցյալ տարվա վիճակագրությունը եթե նայենք Ուկրաինայում մեկ գյուղ կամ գյուղի ավիրակներ գրավելու համար ծախսում է մոտ 700 միլիոն, միջինում 700 միլիոն դոլար եւ սեփական քաղաքացիների 200-ից 250 կյանք։ Չեմ ասում ինչքան ուկրաինացի են սպանում, չեմ ասում, սա չհաշված էլի զուտ սեփական պետական բյուջե եւ սեփական քաղաքացիների կյանքի ծախսելու ռակուրսով ենք նայում։ Եվ եթե մի գյուղ գրավելու համար կամ գյուղի ավիրակ գրավելու համար 700 միլիոն դոլար եւ 200-ից 250 սեփական քաղաքացու կյանք են պատրաստ ծախսել, ապա հավատացեք Հայաստանի անկախացման կամ Ռուսաստանից կախվածության գործիքների նվազեցումը կանխելու համար ինչքան պատրաստ կլինեն ծախսել։ Շատ լավ, կարող են ծախսել, դրա համար մենք մեր դիմակայության մասին ենք խոսում, թե ինչպես են կարողանալու այդ ամենին դիմագրավել, այսպես ասած։ Վարչապետը այսօր իր ճեպազրույցում ասաց, որ մենք համագործակցում ենք բոլոր այն գործընկերների հետ, որոնք ունեն հիբրիդային պատերազմի եւ մասնավորապես ապատեղեկատվության դեմ պայքարի գործիքներ։ Երևի դրա վառ օրինակներից մեկը կարող ենք համարել այն, որ ըստ հրապարակումների ապրիլին արդեն Եվրամիության հիբրիդային արագարձագանքման խումբը կլինի Հայաստանում եւ մեր ինստիտուտների կարողությունների զարգացմանը կնպաստի, հա։ Այս համատեքստում, տեսեք, այս հարցը բերել է նաեւ, այսպես ասենք, ներքաղաքական լարման։ Կան որոշակի քաղաքական շրջանակներ, որոնք պնդում են, որ սա ուղիղ միջամտություն է Հայաստանի ընտրական գործընթացներին եւ փորձում են ապահովագրել գործող իշխանության վերարտադրությունը, հա։ Այ որքանով է
է այսպիսի համագործակցությունները, եթե կան օրինակներ կարող ենք դրանցով դիտարկել, իսկապես ազդում Հայաստանի, այսպես ասենք, սուվերենության եւ ինստիտուտների ինքնավարության վրա։ Գիտեք, օրինակ Եվրամիություն կամ Արևմուտքը շատ ուժեղ աջակցում է դիմ օրինակ, վերած օրինակում քիչ առաջ որ բերեցի, կիբերանվտանգության ոլորտում։ Պարզ բան, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքը ընտրություններին հաջորդող գիշերը դժվար լինի ջարդել կամ անհնար լինի ջարդել։ Հիմա դա իշխանությունների վերարտադրության համար է։ Դա նրանց դեմ է, ովքեր որ ուզում են դա անել։ Ովքեր ուզում են դա անելով ապալեգիտիմացնել ընտրությունները։ Ովքեր ուզում են տպավորություն ստեղծեն, որ ընտրությունները կեղծվում են, հա։ Կամ տեղամասերից կամերաների հեռարձակումները խափանել կամ այսինքն դա այո եթե կան քաղաքական ուժեր որոնք որ ուզում են իրենց հույսը դնում են կիբերհարձակումների վրա օրինակ կիբերի օրինակն են բերում էլի ապա բնականաբար կիբերհարձակումներից Հայաստանին պաշտպանելու հարցում օգնելը նպաստում է եւ օգնությունը այն ուժերին այն քաղաքական ուժերին, որոնք որ չեն ուզում կիբերհարձակումներով, չգիտեմ, ինչ-որ հարցեր լուծել, օրինակ, կամ եթե ապատեգետացության դեմ պայքար նշանակում է X ուժին աջակցել, ապատեգետացության դեմ աջակցել նշանակում է խանգարել են ուժերին, որոնք որ ապատեգետացություն են տարածում։ Ու ապատեգետացություն համարյա բոլորն են տարածում, երևի առանց համարյայի բոլորն են տարածում, որոնք որ ասենց ասեն, մեծ ծավալների ապատեգետացություն են տարածում։ Բնականաբար այդ ուժերը նրանց երջանիկ չեն։ Եվ բնականաբար եթե Եվրամիությունը օգնում է, որպեսզի Հայաստանում պայքար լինի ապատեգետացության դեմ, դա ընդդեմ այն ուժերի, որոնք որ ապատեգետացություն են տարածում, եւ օգուտ այն ուժերին, որոնք որ ապատեգետացություն չեն տարածում կամ որոնք որ ապատեգետացությունից տուժում են։ Էս կա իհարկե, բայց արդյոք դա նշանակում է, որ սա միջամտությունը ընտրությունների։ Կներեք, սա ժողովրդավարության պաշտպանություն է։ Հիմա եթե մեկը ընտրախախտում է անում եւ այդ մեկի ձեռքից օրինակ մեր դիտորդը բռնի դա կստացվի, որ սա միջամտությունա հոգուտ այն ուժերի ում դեմ, որ այդ ընտրախախտումը արվում էր, կամ միջամտությունա ընդդեմ այն ուժերի, որոնք որ ապօրինությունը անում էին, նկատի մեր դիտորդի գործողություն։ Մեր դիտորդի գործողությունը դա ընդդեմ կամ հոգուտ ինչ-որ ուժի չի, կամ Եվրամիության աջակցությունը։ Դա ընդդեմ հակաժողովրդավարական երևույթների, հոգուտ ժողովրդավարական երևույթների։ Իհարկե ինչ-որ քաղաքական ուժեր դրա արդյունքում շահում են, ինչ-որ քաղաքական ուժերը տուժում են։ Բա իհարկե։ Որտեղ ինչ-որ քաղաքական ուժեր ուզում են խաղականներով խաղալ, ինչ-որ քաղաքական ուժեր ուզում են խաղականները խախտել։ Հետևաբար օրինականության համար պայքարը ենթադրում է առաջի խմբի քաղաքական ուժերին, ենթադրում է առաջի խմբի քաղաքական ուժերը դրան շահելու երկրորդ խմբի, այսինքն ապօրինության վրա հույս դնող քաղաքական ուժերը դրանց ուժելու են, հա, իհարկե, բայց դա տենց մեղմ ասած չի նշանակում, որ արվում է այս կամ այն ուժին աջակցելու համար։ Հիմա նույն ձև, օրինակ, եթե մենք վարչական ռեսուրսի չարաշահման դեմ ենք պայքարում, արդյոք դա նշանակում է, որ մեր պայքարը ՔՊ-ի դեմ է կամ ընդդիմության օգտին է։ Չէ, մեր պայքարը վարչական ռեսուրսի չար, հա, վարչական ռեսուրսը նրանով է տարբերվում, որ մենակ մեծ հաշվով ՔՊ-ն ունի վարչական ռեսուրս, համարյա վարչական ռեսուրսի մի 80-90%-ը ՔՊ-ի ձեռքում է, բայց մենք պայքարում ենք ապօրինության դեմ։ Թող չխախտեն, չենք բանանի։ Եվ էս է կոնցեպտը։
Տեսեք, Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Զախարովան տարակուսանք հայտնեց Եվրախորհրդանու վարչապետի ելույթի վերաբերյալ, մասնավորապես ինչ վերաբերում էր երրորդ երկրների մասին Փաշինյանի արած դատողությունների եւ հայ հոգեվորականության ներկայացուցիչների կամ նրանց շրջանում ՊԱԿ-ի, այն է ԿԳԲ-ի սպաների մասին հիշատակումների առնչությամբ, մասնավորապես Զախարովան ասում էր, որ այսպիսի հայտարարությունները շատ օրինակ, չգիտեմ, բնորոշ են որպեսզի հաջողանալ Եվրոպական միությանը, որտեղ Եվրոպական միությունն իր քաղաքականությունը կառուցում է ռուսատիացության նկատմամբ ու նման բաներ, հա, այստեղ բավականին պարզ ակնարկներ է անում Մարիա Զախարովան, այնուամենայնիվ այս ակնարկները կամ այս տարակուսանքները, որ հակառակ կողմից գալիս են կամ ընդհանուր բավականին կոշտ դիտարկումները եւ արձագանքները, գուցե նաեւ հենց պաշտոնական Երևանն է դրա տեղիքը տալիս, հա, որովհետեւ համենայն դեպս հռետորաբանության մակարդակից այն կողմ այս բոլոր հայտարարությունները չեն անցնում։ Եկեք նախ արձանագրենք, որ ինձ թվում է, որ ոչ մի երկիր էս մայրցամաքի վրա եվրասիական մայրցամաք այդքան ռուսատիաց չի, ինչքան կամ ոչ մի երկրի իշխանություն, ինչքան Ռուսաստանի իշխանությունները։ Ռուսաստանի իշխանությունները Ուկրաինայի դեմ պատերազմում արդեն տարբեր հաշվարկներով առնվազն 3-400 հազար Ռուսաստանի քաղաքացի են սպանել։ Հարձակվել են ուրիշ երկրի վրա, որի արդյունքում իրանց երկրի 3-400 հազար քաղաքացի սպանվել է։ Այդքան ռուսատիացություն ոչ մեկ չի, այդքան ռուսատիացության դրսևորում ոչ մեկ չի բան արել։ Նենց որ Հայաստան ռուսատիացություն չկա, այսօր ասծո էլի։ Ես խնդրում եմ Հայաստանում որ մի ռուսնա, որ տենց ինչ որ էթնիկ պատկանելիության համար ինչ որ հետապնդման է ենթարկվում։ Ոչ միայն Հայաստանում։ Եվրոպական երկրներում ռուսներ չկան, էթնիկ ռուսներ չկան, որ մեկն է էթնիկ պատկանելիության համար հետապնդման ենթարկվում։ Էլ չասեմ Ուկրաինայում, որի հետ Ռուսաստանը պատերազմում է, էթնիկ ռուսներ չկան, ռուսական բանակում էթնիկ ռուսներ չկան, լիքը էթնիկ ռուսներ կան։ Ուկրաինական բանակի շատ տեսանյութեր նայում ես, զգալի մասում մարդիկ իրենց հետ ռուսերեն են խոսում, ինչ ռուսատիացություն։ Ինչ ռուսատիացություն։ Ռուսատիացությունը այդ իրանք են, ռուսատիացությունը Կրեմլում է նստած։ Եվ այդքան վնաս կներեք, այդքան վնաս ռուս ազգին, ինչքան տվել են Կրեմլում նստածները ոչ մեկ չի տվել էլի նենց որ։ Եվ վերջինը պարոն Յանոսյան, վարչապետ Փաշինյանը էլի ճեպազրույցում առանց անուններ հնչեցնելու մի շարք ուժերի մեղադրեց սեպտեմբերյան պատերազմ պատրաստելու մեջ։ Փաշինյանը պնդում է, որ պատերազմի կուսակցության մասին իր հայտարարությունից հետո այն ավելի է ահագնացել, որովհետև այդ բոլոր ուժերը ըստ էության հանդես են գալիս խաղաղության ռևիզիայի դիրքերից։ Ըստ Փաշինյանի, բոլոր ուժերը մի կողմից պնդում են, որ կողմ են խաղաղության, մի կողմից ասում են, որ գալու են եւ սկսելու են վերանայել խաղաղությունը։ Առանց զեթևեթանքի ուզում եմ ասել, որ պատերազմը Հայաստանի ոչ միայն տարածքային, այլև ինքնիշխանության կորստով է ավարտվելու եւ այդպես ինչ որ ակնարկներ արեց, հետո խոստացավ, որ կհրապարակի գուցե նաեւ անուններ, որոնք ընտրություններից հետո, ենթադրաբար քաղաքացիական պայմանագրի հաղթանակից հետո աշնան կողմ ինչ որ պատերազմ են ուզում սադրել Հայաստանում, հա։ Էսա էլի դիտարկում ենք որպես նախընտրական հռետորաբանություն, պատերազմ թե խաղաղություն այս ընտրության մեջ, հա։ Չէ, սա լրիվ նախընտրական հռետորաբանություն է, եւ այդ առումով ես մի քիչ չեմ ուզենա այդ դաշտի մեջ մտնեմ, որտեղ այդքան էլ մեր մանդատի մեջ չի մտնում, սա մաքուր նախընտրական հռետորաբանություն է, որ ես շատ նորմալ եմ վերաբերում նախընտրական հռետորաբանությունը բոլոր առումներով բոլոր կողմերից նորմալ է, մենք բոլոր կողմերից տեսնելու ենք պոպուլիզմ, տեսնելու ենք ելույթներ նրա մասին, որ եթե մեր հակառակորդները ընտրվեն, ուրեմն ամեն ինչ կորած, ամեն ինչ սարսափելի է, ամեն բոլոր կողմերից տեսնելու ենք ելույթներ, որ մեզ ընտրեք, նկատում եմ դա այդ կակրաս նորմալ է։ Այս ընտրություններում կան բաներ, որոնք որ նորմալ են, կան բաներ, որոնք որ աննորմալ են, բայց եկեք համաձայնենք, որ եթե կուսակցությունների ներկայացուցիչները ասում են, որ իրենց մրցակիցները, որ կան ամեն ինչ սարսափելի է լինելու, անկախ նրանից մենք դրա հետ համաձայն ենք, համաձայն չենք, էլի, այդ նորմալ
Նորմալ է, այդտենց էլ պիտի լինի էլի ժողովրդավարական երբ։ Շնորհակալություն, պարոն Յանոսյան։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցը Սիրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության համակարգող Դանիել Յանոսյանն էր, մնացեք առաջինի հետ, կվերադառնանք րոպեներ անց։ Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։ Իսկական ազատությունը սկսվում է այնտեղ, որտեղ քեզ անկաշկանդ ես զգում։ Երբ ամեն ինչ իր տեղում է, իսկ դու քո տարերքի մեջ։ Երբ պատերը ոչ թե սահմանափակում են, այլ ոգեշնչում։ Իդեալ համակարգից մինչև ապրիլի 7-ը ձեռք բերեք պաստառների նշված տեսականին սկսած ընդամենը 490 դրամից։ Եվրոպական պաստառների նոր ու լայն տեսականին, գերմանական Rush, ֆրանսիական Ugepa, իտալական Parato եւ Emiliana Parati, Hohenberger, Ravenna, Elysium, Wallap, It's Show, արդեն իդեալ համակարգում սկսած ընդամենը 490 դրամից։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։ Շարունակում ենք, ես Ժիրայր Ոսկանյանն եմ եւ իմ զրուցակից ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Լուսինե Բադալյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Բադալյան, վարչապետ Փաշինյանը առանց անուններ հնչեցնելու մի շարք ուժերի մեղադրում է սեպտեմբերյան պատերազմ պատրաստելու մեջ։ Փաշինյանը պնդում է, որ պատերազմի կուսակցության մասին իր հայտարարությունից հետո այն ավելի է ահագնացել, որովհետև այդ բոլոր ուժերը ըստ էության հանդես են գալիս խաղաղության ռևիզիայի դիրքերից, ինչը այդ փաստի բերումով նշանակում է անխուսափելի պատերազմ, ընդ որում ընտրություններից շատ չանցած մաքսիմալ աշնանը, ասում է վարչապետը, նշելով, որ անհրաժեշտության դեպքում կասի, որ ուժերի մասին է խոսքը, հա։ Այսինքն Հայաստանում կան քաղաքական ինչ-որ ուժեր, որոնք կարող են պատերազմ նախապատրաստել, այն էլ սեպտեմբերին, ենթադրաբար հունիսին կանալիք ձեր վերընտրվելուց հետո։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես կարծում եմ, որ որևէ հայ մարդ, ազգությամբ հայ մարդ, անկախ նրանից Հայաստանի Հանրապետության քաղաքացի է թե ոչ, դժվար թե ցանկանա իր իսկ երկիրը, իր հայրենիքը, իր հարազատներին, բարեկամներին ինքնակամ, այստեղ բանալի բառը ինքնակամն է, հա, պատերազմի մեջ ներքաշելու, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք լրջագույն, այսպես պայքարի մեջ ենք, հատկապես հիբրիդային պատերազմի շրջանակներում, եւ ինձ մոտ տպավորություն է, որ մեր մի շարք քաղաքական ուժեր նույնիսկ չեն էլ գիտակցում, թե ինչով են իրենք զբաղված, իրենք կատարող են, այսինքն ցանկացած միտք, որ նրանք արտահայտում են, դա իրենցը չի, դա իրենց վերլուծության արդյունքը չի, այլ դա մի մեծ պլանի ինչ-որ մասնիկ լինելն է փոխշահավետ համագործակցության, հա, շրջանակներում, հիմա նայեք շատ պարզ ես մասում դասավորվածությունը, հա, մենք տեսնում ենք մի շարք քաղաքական ուժեր, որոնք ամեն ինչի պատրաստ են իշխանության գալու համար։ Բարիս ամենալայն իմաստով, ամեն ինչի պատրաստ են, ընդ որում պատերազմը օգտագործել իշխանության գալու կամ իշխանությունից գնալու, սա ամենահեշտ եւ ամենակարճ ճանապարհն է իշխանության գալու եւ միշտ է այդպես եղել եւ ամենուր է այդպես։ Այս իմաստով ես կարծում եմ, որ ուշադրության կարիք ունի երևույթը ընդհանուր առմամբ եւ պարոն վարչապետը կարողացել է որոշակիորեն իր ասելիքը հասցնել ժողովրդին։ Իսկ դրանով դուք մեզ ուղղակի չեք մանիպուլացնում կամ վախեցնում, այդ պատերազմն են նախապատրաստում, էս են անում, մենք դրա կարիքը
պատերազմ կլինի, դրա համար մեզ ընտրեք որ խաղաղություն։ Մենք չունենք այդ վախը, որ մենք չենք ընտրվելու, որպեսզի դիմենք այդպիսի ճղճիմ մեթոդների ժողովրդից ձայն պոկելու կամ քվե գողանալու համար, դա մեր ոճը չէ, եւ այդ անհանգստությունն էլ առանձնապես չունենք, այսինքն այնպես չի, որ հաշվարկել ենք մենք չենք անցնելու իշխանություն եւ հիմա նույնիսկ այդ սպառնալիքների եւ շանտաժի մեթոդով մեր գործելավոճը էականորեն տարբերվում է ընդդիմության գործելավոճից։ Այս իմաստով։ Բայց հիշում ենք ինչպես սկսվեց սահմանազատումը բնակիչների հետ հանդիպում։ Ժողովուրդ ջան, եթե չանենք, մի շաբաթից պատերազմ է լինելու։ Իսկ դա ուղղակի սպառնալիք էր, թե դա այդպես էլ լինելու էր։ Եվ ես կարծում եմ, որ դուք էլ շատ լավ գիտեք, որ դա շանտաժ չէր, դա ինչ որ կեղծիք չէր, ինչ որ քաղաքական դիվիդենդ կամ ինչ որ մի հարց լուծելու համար կամ ինչ որ մի բան հանձնելու, ինչպես քաղաքական ընդդիմություններ դա ասում, դա հենց այդպես էլ կար։ Եվ մենք ուղղակի միշտ շատ պարզ ենք խոսում ժողովրդի հետ, որովհետև եթե ժողովուրդը այդ պահին կարող էր ամեն կերպ էլ խանգարել, որպեսզի մենք սահմանազատումը չանենք եւ կարող էր լինել այդ պատերազմը։ Բայց մեր պարտքն է ժողովրդին տեղյակ պահել ինչ է կատարվում։ Ինչ վերաբերում է ձեր թերահավատությանը, թե ինչու է ընդդիմությանը մեղադրում, հա, պատերազմ վարչապետը ինչու է ընդդիմությանը, այսպես ասած, մեղադրում պատերազմ նախապատրաստելու մեջ կամ որոշ քաղաքական ուժերի, որովհետև սա էլ է շատ պարզ եւ ակնհայտ։ Մենք արդեն որքան ժամանակ է խաղաղության օրակարգն ենք, հա, առաջ տանում եւ ուզում ենք այն հասցնել, մեր նպատակն է խաղաղությունը վերջնականապես ամրագրել եւ այն դարձնել հարատև։ Մենք շատ հստակ ենք ձևակերպել մեր նպատակները եւ դուք տեսնում եք այն ամբողջ սադրանքները, այն ամբողջ դիմադրությունը, որը որոշ քաղաքական ուժերի կողմից մենք հանդիպում ենք եւ նրանք շատ պարզ հայտարարել են, չէ, որ պիտի վերանայեն խաղաղությունը, պիտի վերանայեն այն ռազմավարական գործընկերությունները, որոնք մենք արդեն հիմնել ենք, միևնույն ժամանակ այլ ռազմավարական գործընկերություններ են հայտարարում, որոնք ավելի կարճ ճանապարհ է ավելի մեծ եւ ավելի թեժ պատերազմի մեջ ներգրավվելու։ Հա, այսինքն, եթե հունիսին հաղթեն, օրինակ ձեզ շատ ռադիկալ տրամադրված եւ խաղաղության օրակարգին, այսպես ասենք, ռադիկալ տրամադրված ուժերը, ապա նրանք պատերազմ են բերելու սեպտեմբեր, պատրաստում են պատերազմ սեպտեմբերին։ Ես կոմբինացիան եմ մոտավորապես մազոխիստ են, հաղթում են, դառնում են իշխանություն, գնում են պատերազմ են բերում, որ ինչ լինի։ Իրենք իշխանություն չեն դառնում, որպեսզի լինեն անկախ Հայաստանի Հանրապետության իշխանություն։ Իրենք ունեն բազմաթիվ պայմանավորվածություններ, այսինքն իրենք արդեն շատ պարզ խոսում են այն մասին, որ դեմ չեն, որ Հայաստանի Հանրապետությունը որպես անկախ ինքնիշխան պետություն լինելու փոխարեն դառնա միութենական հանրապետության մաս, միութենական միավորի մեջ մտնել։ Ժողովուրդը կընդդիմանա, փորձ ունեն, կհել են կջարդեն ժողովրդին, առանց պատերազմի կտանեն կդարձնեն միութենական պետության մաս։ Եթե դարձան միութենական պետության մաս, այդ միավորը արդեն իսկ պատերազմի մեջ է, այս պահի դրությամբ եւ վերջին մի քանի տարվա ընթացքում ուզած թե չուզած դու պիտի ներքաշվես պատերազմի մեջ։ Շարունակեմ Փաշինյանի։ Ինչպես որ հայրենական պատերազմը Հայաստանը անմասն է մնացել այդ պատերազմից, քանի 100,000 զոհ ունի Հայաստանը, ինչպիսի մեծ արհավիրքներ, ինչպիսի մեծ զոհողություններ ունեցավ Հայաստանը եւ մի քանի տասնամյակ չկարողացավ ոտքի կանգնել այն կորուստներից, որ ինքը ունեցավ այդ պատերազմի ժամանակ, դա իր անկախ ինքնիշխան երկրի պատերազմը չէր, չէ, եթե մենք շատ անկեղծ խոսենք։ Այս դեպքում սա ամենակարճ ճանապարհն է արդեն գոյություն ունեցող եւ ընթացող պատերազմի մեջ ներքաշվելու։ Այս մյուս տեսանկյունից էլ մենք պիտի դիտարկենք այդ ամենը ախր։ Հետաքրքիր է, այդ սովետական միության թեման շատ եմ սիրում, բայց որ հիմա սկսենք խոսել, ժամանակը կավարտվի։ Ես մայլի մեջ բերեմ Փաշինյանին, բայց նաև զուգահեռ մի շարք այլ դիտարկումներ։ Փաշինյանը նշում է, Արցախը միշտ եղել է Ադրբեջանի կազմում եւ Հայաստանի Հանրապետությունը միշտ ճանաչել է Ադրբեջանի կազմում, ուղղակի դա թաքցվել է, ըստ իրեն Հայաստանի անկախ պետություն լինելը թույլ չտալու համար։ Եվ այդ գործընթացը ղեկավարել են Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, հիմա էլ նրանց հարակից ռուսաստանա-բելարուսական օլիգարխներին են բերել, հասկանալով, որ իրենց քարտերը մարված են։ Ես համոզված եմ, որ երկու օլիգարխներն էլ թույլիկ են եւ վերլուծական մտքով եւ բառապաշարով, կասկածում եմ, եթե որևէ մեկը դա ապացուցված չի համարում, դա շատ հեշտ է ապացուցել, իրենք ուժեղ են իրենց աշխատած փողերով, իրենք իրենց փողերն աշխատել են իրենց կոռուպցիոն պապաների փողերով, թույլ են որպես բիզնեսմեն, իրենք թույլիկ են ուղակի, մի խոսքով, բա այդ ուր են այդ կոռուպցիոն պապաները։
կոռուպցիոներներ կան փաստորեն, որոնք օգնել են ենթադրաբար իրենց ворթիներին դառնալ միլիոնատերեր, միլիարդատերեր, որոնք էլ այդ փողերը բերել են հիմա մտցրել են քաղաքական process-ների մեջ։ Որտեղ են նրանց կոռուպցիոներ պապաները։ Ես շատ հետաքրքիր արտահայտություն է, որը տեսեք դուք մի ուղղությամբ դիտարկեցիք, ցավոք սրտի այդ մասը չեմ հասցրել լսել զբաղվածության պատճառով, բայց տեսեք դուք ընթերցում եք, ես այլ ուղղությամբ էի գալիս, ավելի լայն, հա, այսպես տեսանկյունը մի փոքր ավելի այլ անկյունից էի փորձում սա դիտարկել, ովքեր են այսօր քաղաքական դաշտում։ Միանշանակ համաձայն եմ նկարագրության հետ, միանշանակ համաձայն եմ, այստեղ նույնիսկ երկրորդ, ասենք, եթե Սամվել Կարապետյանը ինքնուրույն չի կարողանում խոսել, արհեստական բանականությունն է գեներացնում նրա տեքստ, ոչ միայն գեներացնում, այլ նաև արտաբերում նրա տեքստերը, այլ օլիգարխների պայմաններում բոլորս գիտենք, տարիներ շարունակ մեր ուրախությունն է, դա ամենը կրկնելը, ինչ որ զվարճանալը այդ տարբեր արտահայտությունների եւ մտքի թռիչքի վրա։ Այս ամեն ինչի հետ ես իհարկե համաձայն եմ, ինչ վերաբերում է կոռուպցիոն պապաների, ես չեմ կարող շատ հստակ մեկնաբանել, դրանք տեղական պապաների մասին են, օտար պապաների մասին են, որովհետև մենք բոլորս շատ լավ գիտենք, կամ բոլորս շատ լավ չգիտենք, բայց այդպիսի մի արտահայտություն կա, չէ, որ պատերազմը ինքը տեղով արհավիրք է, բայց միևնույն ժամանակ որոշ մարդկանց համար մեծ հնարավորություն։ Եվ մենք շատ լավ տեսել ենք, որ 90-ականների պատերազմի ժամանակ, երբ որ մենք բոլորս գոյության պայքար էինք մղում պատերազմի դաշտից բավականին հեռու, որոշ մարդիկ շատ հարստացան։ Մենք տեսել ենք հետո տարիների ընթացքում, որ քաղաքականություն վարելու ընթացքում, հա, մեր քաղաքական այրերը, խոշոր պաշտոնյաները, խոշոր քաղաքական ֆիգուրները, որոնք մեզ նման մարդիկ էին, շատ կարճ ժամանակում, այսպես շատ հակառակ ուղղություններով էինք զարգանում։ Ժողովուրդը աստիճանաբար էլ ավելի մեծ խնդիրներ էր ունենում, սկսած ֆինանսական, հոգեբանական, մարդու իրավունքների եւ այլն, իրենց մոտ այդպես պրոգրեսիայով, հարստացումը, գումարների կուտակումը, այդ ամենը իհարկե կոռուպցիայի պատճառով է, չէ՞, բայց մենք միևնույն ժամանակ գիտենք, որ այն նախագահները, որոնք արագ իրենց իշխանության ընթացքում հարստացել են ամենաշատը, այդ ընթացքում Հայաստանը իր քրիտիկական ենթակառուցվածքները հանձնել է մեկ այլ պետության, որ դուք հետ չեք բերել։ Գույք պարտքի դիմաց, այսպես վերնագրի ներքո։ Եվ այդ գույք պարտքի դիմաց վերնագրի ներքո այսօր մենք վերցրեցինք իշխանությունը, ստանձնեցինք մի Հայաստանում, որտեղ որևէ բան քեզ չի պատկանում։ Հետ բերել եք այդ գույքը։ Մենք փորձում ենք, տեսեք։ Գույքի ուրեմն այդ գործարքի մի մասն եք, եթե հետ չեք բերել։ Ես լրիվ համաձայն եմ ձեզ հետ, որ շատ դանդաղում եմ, բայց տեսեք, երբ որ մենք փորձեցինք հեցի շուրջ, հա, այս ամբողջ աղմուկը, որ առաջացավ, երբ որ մենք հեցի հետ խնդիրներ չունեցանք, որոշել ենք, այդպիսին է մեր որոշումը, որ պիտի քրիտիկական ենթակառուցվածքները ազգայնացվեն եւ դրանք հետ վերադարձվեն ժողովրդին։ Բայց դուք տեսնում եք ինչ է կատարվում։ Դրա արդյունքում դա դարձավ մի ամբողջ քաղաքական ակցիա, Սամվել Կարապետյանը դարձավ քաղբանտարկյալ, հետո դրանից հետո Սամվել Կարապետյանը այսօր վարչապետի ամենահավանական թեկնածուն է բոլորի համար, չնայած որ դա անհնարին է, նա որևէ դեպքում չի կարող դառնալ, բայց Սամվել Կարապետյան քաղաքական ֆիգուր դարձնելու ընթացքում մենք չենք ունենալու իհարկե մենք դա թույլ չենք տա, ժողովուրդը նկատի ունեմ մենք, ոչ թե մենք որպես իշխանություն, ժողովուրդը դա թույլ չի տա իր քվեով դա կկանխի, բայց բոլոր դեպքերում մենք իրանք օգտագործում են Սամվել Կարապետյանի կերպարը, որպես Նարեկ Կարապետյանը ցուցակի առաջին համարը դառնա Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Համակարգող։ Չի կարող այդպիսի բան չկա Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենսդրությունը դա թույլ չի տալիս, ժյայ։ Դուք բարբերաբար խոսում եք վարչապետն է լինելու ընտրվելու դեպքում եւ վերջ։ Դուք բարբերաբար խոսում եք մի ուժերի մասին, որոնք այս կամ այն կերպ մաս են կազմել նախկին ռեժիմների հետ, իշխանության այդ թվում, հա, այդ մարդիկ սահմանադրությանը վերաբերվել են որպես մի ատրիբուտ, որը երևի պետությունը պետք է ունենա, այնա մենք էլ ունենք, էլի, բայց մենք գործում ենք այնպես, ինչպես ուզում ենք։ Դրա համար որ ասում եք չի կարող լինել, իհարկե կարող է, եթե դրամաբանությունը դա է։ Եթե իրենք կան, եթե իրենք ընտրվեն, իրենք ամեն ինչ կարող են, ինչ սահմանադրություն։ Սահմանադրությունը կպատրեն, կդնեն մի կողմ, ասեն հաջողություն, սահմանադրությունը մենք ենք։ Մենք դրանց լավ գիտենք։ Կա այդպիսի հավանականություն, բայց ես կարծում եմ, որ վերջին 7 տարվա ընթացքում մեր ժողովուրդը քաղաքականապես այնքան է հասունացել, որ այլ առաջվա պես
որևէ մենք սահմանադրության մեջ ինչ որ բան ենք ուզում փոխել, որի մեր իսկ երկրի շահերից է բխում, 2 տարի է գիշեր-ցերեկ այդ մասին ենք խոսում, հատիկ ժողովրդին համոզում ենք, կարծիքն ենք լսում, քննադատությունն ենք լսում, եւ դեռ այդ process-ը շարունակվելու է եւ ավելի լուրջ եւ ավելի մեծ մասշտաբների է հասնելու, որովհետեւ մենք չենք կարծում, որ ինքնուրույն կարող ենք այդ ամեն ոչ թե չենք կարծում, այլ մենք իրավունք չունենք Սահմանադրությունը կազմակերպում է, հա, պետության ամբողջ այդ կյանքը վերաբերում է ցանկացած քաղաքացու եւ այդ յուրաքանչյուր քաղաքացին էլ իրավունք ունի այդ սահմանադրության վերաբերյալ իր կարծիք ասել, բայց ասածս այն է, որ մեր ժողովուրդը դրան արդեն սովորել է եւ էլ նախքին այդ հեշտությամբ այս դե լավ է սահմանադրությունը, դե սահմանադրական դատանը, դե էդ էլ չկա, ժողովուրդը դա թույլ չի տալու։ Շատ եք չէ ուրախացել, որ Քոչարյանը վարչապետի թեկնածու է, Նարեկ Կարապետյանը։ Դե ես անկեղծ ասած շատ կզարմանայի, որ յուրահատուկ ինչ որ մի յուրահատուկ ընտրություն կատարվեր, որովհետև քանի որ միևնույնն է ես օրի ավելի ինձ մոտ արմատանում է, թե ինչքան կարծրացած է մեր ընդդիմության մտածելակերպը ընդհանուր առմամբ, կաղապարված է, հետևաբար ակնկալել, որ որևէ յուրահատուկ կամ անկանխատեսելի բան կլինի, իհարկե միամտություն կլինի։ Հիմա էլ կգանք ընդդիմությանը, բայց վարչապետը իր ճպազրույցում էլի խոսելով անկախության հռչակագրի մասին, դրա կոնֆլիկտածին լինելու մասին, հետո ասաց անհրաժեշտության դեպքում տեքստի առանձին մեկնաբանությամբ արդեն հանդես կգամ, թե ինչու ինչ պիտի լինի նոր սահմանադրության նախաբարում հղումը եւ այլն։ Եվ ասաց, սա մի անգամ չէ որ վարչապետը ասում է, աշխարհը մեզ համար շարունակում է լինել անծանոթ վայր, հա։ Շատ հետաքրքիր է, թե աշխարհը շարունակում է մեզ համար լինել անծանոթ վայր։ Ինչպես եք դուք այդ անծանոթության մեջ պնդում ինչ որ հաստատուն բաներ։ Խաղաղությունը հաստատված է, Հայաստանը ինքնիշխան է, չգիտեմ, էսեն է, էնեն է։ Եթե շարունակում է մնալ անծանոթ, ձեր պնդումները ո՞նց են հաստատում, թե մենակ դուք գիտեք այդ ամենը։ Ես գնահատում եմ ձեր այսպես ծուղակով հարցը, այն շատ հետաքրքիր եւ շատ այո, դիպուկ շատ լավ հարց էր։ Այն որ աշխարհը շարունակում է մեզ համար մնալ անծանոթ վայր, մեզ համար ընդհանուր առմամբ վերծված ամբողջ ժողովրդի, սա կարելի է նույնիսկ ասել, որ քննարկման ենթակա չի եւ փաստ է։ Ինչու, որովհետեւ եթե մենք մի ամբողջ ժողովուրդ չէ, ժողովրդի մեծամասնություն դեռ շարունակում է միջնադարյան սկզբունքներով առաջնորդվել, այսինքն դեռ կարծում է, որ ձիերով եւ սուրերով մենք պետք է այսպես գնանք, պատերազմենք սահմանին եւ եթե այդ սահմանը կարողացանք հատել, ինչպես որ եղել է միջնադարում կամ դրանից էլ առաջ, ուրեմն այդ տարածքները մերն են լինելու, եթե մենք շարունակում ենք կարծել, որ օրինակ, չգիտեմ, մեզ պետք է անպայման հոգեվոր վարչապետ մենք այդ միջնադարյան մտածելակերպով ենք գնում, այո, աշխարհը մեզ համար անծանոթ վայր է, որովհետև այդ աշխարհը արդեն 21-րդ դարում է, այդ աշխարհը արդեն տիեզերքը նվաճելու մասին է մտածում, իսկ մենք դեռ շատ հետ ենք եւ դրա համար դժվարանում ենք ծանոթանալ։ Իսկ երբ որ դու աշխարհի հետ ծանոթանում ես, եւ դա իմիջիայլոց նաեւ շատ եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ ունի, որովհետեւ մեր պետությունը ապրել է այնպիսի մի իրավիճակում, որ երիտասարդի համար գրեթե անհասանելի բան է որևէ քաղաքակիրթ երկիր գնալ սովորելու, ուղղակի զբոսնելու, պատմամշակութային գեղեցիկ վայրեր դիտելու, հա, այսպես զարգանալու, դա անհնարին է եղել, որովհետև մենք չունենք այդ ենթակառուցվածքները եւս չենք ունեցել, մենք ունեցել ենք շատ թանկ ավիատոմսեր, մեզ համար վիզա ստանալը հիմա էլ լրջագույն խնդրեմ է, այո, հիմա էլ դրանք շարունակում են մնալ այդ բոլոր խնդիրները, բայց մենք նպատակ ենք դրել այդ խնդիրները լուծելու, որպեսզի աշխարհը այլևս անծանոթ վայր չլինի մեր երիտասարդության համար եւ իրենք հասանելի լինի այդ ամեն ինչը, գնան տեսնեն ու հասկանան, որ պետք է փոխել մտածելակերպը, դիտանկյունը, աշխարհայացքը փոխելու եւ զարգացնելու կարիք ունի։ Շատ լավ։ Մինչև տիեզերքի նվաճմանը, ասես հաղորդակցվելը, ես ամբողջ հոգով, սրտով ցանկանում եմ, որպեսզի այս իշխանությունը ի վերջո օրինակ տրանսպորտային ռեֆորմը կարողանա խելքի բերել, էլի։ Մինչև հասնենք տիեզերք։ Դե հա։ Հա։
Գիտեք, էլի որոշակի փոփոխություններ կան։ Ինձ օրինակ չեն գոհացնում տեմպերը ուղղակի մեր ռեֆորմների։ Թերևս ամենաարագը գուցե մենաշնորհներ, գուցե վերահսկողության պակաս։ Տեսեք, այդ տեմպը ինչ որ բանի հետևանքներով է կամ դանդաղում կամ արագանում, հա, դրա համար ընդհանուր առմամբ այս կողմից ասեմ, տեմպը դրա տակ պետք է բոլորը մտածեն, թե ինչն է դանդաղացնում, որովհետև մենք չենք կարող ասել, որ տրանսպորտի վիճակը ամբողջ Երևան քաղաքում սարսափելի է։ Որոշ տեղերում այն բավականին լավ է, որոշ տեղերում ավելի վատ է։ Դուք այսօր կարող եք գալ եթերի եւ ես դեռ այստեղ չլինեի, որովհետեւ եւ Հանրապետության հրապարակում որոշեցի մտնել մետրո։ Մենաշնորհային թելսելի հավելվածով, որ Տոմսկ փորձեցի գնեմ, չի աշխատում։ Մետրոյում հարցրեցի, կարող եմ լիցքավորել։ Այսին այո, բայց միայն կանխիկ գումարով։ Մի րոպե ասում եմ, բայց Հայաստանը հռչակվել է տարածաշրջանային սիլիկոնյան հովիտ։ Ոնց կարող է տարածաշրջանային սիլիկոնյան հովիտում լիցքավորման համար միայն կանխիկ գումարով լինել։ Չեմ կարող հեռախոսով, հեռախոսին կցված քարտով լիցքավորել, մտնել, հասնել աշխատանքի ժամանակին։ Այդտեղ միայն ես չէի, բազում մարդիկ սկսեցին դժգոհություններ։ Ու դրան պատասխան չկա։ Ինչու՞։ Գիտեմ։ Տեսա ավելի շատ թվայնացման, ոչ թե տրանսպորտի խնդիրն է։ Իրականում անկեղծ խոսեք, որովհետև գնացքը, այո, բայց գնացքը ինքը շարունակում է, ճիշտ է, առաջ 4 րոպեն մեկ էր գնում, հիմա 6 րոպեն մեկ է, բայց ինքը իր ընթացքը չի կասեցնում, որոնտեղ մարդ չէր նստելու, ում է պետք որ այդ գնացքը գալու էր կանգնել, այս թվայնացման խնդիր է, իսկ մենք դեռևս ունենք թվայնացման լրջագույն խնդիրներ։ Ավելի դրա օրինակ ամենամեծ դժգոհությունը որ կա, ես չգիտեմ այդ հարցը լուծվել է թե ոչ, բայց դա այն է, որ եթե ես եւ դուք իրար հետ փորձեինք մուտք գործել մետրո եւ դուք որոշեիք իմ փոխարեն վճարել, միևնույն քարտով չէիք կարողանա։ Այո։ Այսինքն 20 րոպե պիտի սպասեինք, որպեսզի դուք կարողանայիք իմ փոխարեն։ Այս սա լրջագույն խնդիր է, որովհետեւ մայրը իր երեխաների հետ է գնում եւ դրա լուծումը ու ճունի այդ, հա, միասնական քարտերից կարիք չի։ Տնից դուրս գալուց մի 2 ժամ առաջ մի քանի տոմս առնել, սկրինշոթ անել ու պահել հեռախոսի մեջ, տենքնես բարձրացնել։ Այդ ամեն ինչը այո։ Շատ լավ։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենի հեռացման հետ կապված վարչապետի բնորոշումը, որակումը, սադրանք, հա, այդ գիրքը հիմա չծավալվեն, բոլոր գիտեն, ով գիտի ինչի մասն է խոսքը, սադրանք որակեց։ Ձեր քաղաքական հակառակորդները վարչապետի հայտարարությունը Արցախը Հայաստանը եւ վերջ որակեցին սադրանք եւ պատերազմի համար հիմք։ Ինչու է մի դեպքում գիրք նվիրելը այդ թեմատիկայով սադրանք, հղի իր ռիսկերով, որի մասին ծավալուն բոլորդ մեկնաբանում եք, բայց վարչապետի հայտարարությունը Արցախը Հայաստանը եւ վերջ սադրանք չէ։ Իսկ ով է ասել, ով է փորձել մինչև վերջ պնդել, որ այդ արտահայտությունը պետք էր, տեղին էր, որ այն որ պատերազմը անկախ դրանից լինելու էր, մի րոպե, խնդրում եմ իրար հետ չկապել։ Մենք խոսում ենք ընդդիմության մեղադրանքի մասին։ Հիմա ինչու եք համեմատում Թանգարան ինստիտուտի տնօրենին, նրա նշանակությունը քաղաքականության մեջ, արտաքին քաղաքականության մեջ եւ մնացածը Հայաստանի Հանրապետության առաջնորդի Դե հենց դրա համար եմ համարում։ Որևէ արած քայլի հետ։ Որովհետեւ վարչապետի ասած եւ Թանգարան ինստիտուտի տնօրենի ասածը եւ հետեւաբար եթե Թանգարան ինստիտուտի տնօրենը որոշում է զբաղվել քաղաքականությամբ, ապա նա դա չի կարող անել առանց վարչապետի աջակցության։ Այլապես ցանկացած քայլ կարող է դիտարկվել սադրանք։ Նորմալ չի այս ամենը, ես չեմ հասկանում։ Չէ, բայց վարչապետի ասածը սադրանք չէ։ Մենք դրա մասին չենք խոսում։ Վարչապետը դա ասել է երբ։ Լավ չի էլի, որ չենք խոսում դրա մասին։ Դրա մասին ախր այնքան ենք խոսել, Ժիրայր։ Այնքան տարիներ շարունակ վարչապետը ինքը բազմիցս մեկնաբանել է, բազմիցս, ինչպես չենք խոսել։ 7 տարի է անցել, շարունակում ենք մենք դրա մասին խոսել։ Դուք շարունակում եք դրա մասին Լխոչյանի մասին ենք խոսում։ Եթե դա ձեզ համար նորմալ է, ինչու՞ է նորմալ չէ։ Ինչպես եղավ որ նրա մասին չենք խոսում Թանգարան ինստիտուտի տնօրենի մասին։ Ես շատ եմ ցավում այդ երևույթի համար, որ տեղի է ունեցել։ Անկեղծորեն շատ եմ ցավում։ Ինձ հանգիստ չի տալիս։ Ես անդադ մտածում եմ, որովհետև հարգանքի արժանի, ասենք, գիտնական էր։ Ես չեմ հասկանում ինչն է եղել միսկոմունիկացիան, որ ինչ որ մի բան սխալ է եղել։ Միևնույն ժամանակ չեմ հասկանում Ցեղասպանության Թանգարան ինստիտուտի տնօրենը ավելի տրամաբանված կլիներ, որ ցեղասպանությանը վերաբերող իսկ բազմաթիվ ստեղծագործությունների եւ գրքեր եւ գիտական աշխատություններ կան դրա վերաբերյալ գրված։ Չեմ կարողանում, այդ մասն էլ է ինձ համար անհասկանալի։
Արցախյան հիմնախնդրի թեման ցեղասպանության Թանգարան ինստիտուտի տնօրենի կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցչին նվիրելու այդ կապը չեմ կարողանում հասկանալ։ Դե գուցե կապը այն եղել, որ Վենսը նաև այնտեղ հուշակաթողի մոտ է եղել Սումգայիթյան ջարդեր, Բաքվի ջարդեր, Կիրովաբա։ Նո, այդպես ես ինքս էլ եմ մեկնաբանում, բայց նորից եմ կրկնում, մենք խոսում ենք բարձրաստիճան պաշտոնյայի մասին, Ամերիկայի Միացյալ Նահանգների, մենք հասկանում ենք, չէ՞, որ այդ այցը քաղաքական էր, որոշակի պայմանավորվածությունների եւ հետագա որոշակի պլանների հետ կապված, եւ այդ ընթացքում ինքնագործունեությունը անթույլատրելի է անկախ նրանից ինչ է եղել գրքի բովանդակությունը, անկախ դրանից, եւ հետեւաբար ես չեմ կարող վարչապետին մեղադրել, որ նա սադրանք է դա անվանում, բայց միևնույն ժամանակ հասկանում եմ, որ դա կարող է պարզապես ինչ որ մի թյուրիմացության արդյունք լինել նաև եւ հետեւաբար սառաջարկում եմ ավելի հասցեական եւ այդ հարցերը այնպես ուղղել, որպեսզի բոլորը կարողանան իրենց լիազորությունների շրջանակներում ճիշտ բացատրություններ տալ հասարակությանը, որպեսզի մենք հասկանանք իրոք դա սադրանք էր, դա թյուրիմացության արդյունք էր, չիմացության արդյունք էր, ինքնագործունեություն էր, բայց բոլոր դեպքերում դա հետևանք պիտի ունենար։ Դե տեսեք 7-8 տարի իշխանությանը այդպես էլ այդ նյուանսները երևի չսովորեցիք։ Պուտինին չդիմավորեցիք, հայ-ռուսական հարաբերությունները վարի տվեցիք։ Այստեղ Վենսին ճիշտ չկոմունիկացրիք, սադրեցիք պետական քաղաքականությունը Արցախի հարցով։ Դուք կարծում եք, որ մենք հայ-ռուսական հարաբերությունների վատթարացման պատճառը դուք տեսնում եք միայն Պուտինին չդիմավոր, դուք հանդիմությունը չեք մեր կաղապարված սահմանափակ մտածելակերպով եւ այդ հանրության այդ հատվածը, որը հենց այդպես էլ մտածում է։ Այսինքն այն, որ երբ որ մեր սահմանները պետք էր պաշտպանել մեր ռազմավարական գործընկերոջից այն իրավունքը, որ մենք ունենք, փաստաթղթով ամրագրված օգնություն խնդրեցինք, նրանք չտեսան այդ սահմանը, ասացին, բայց ո՞րն էր ձեր սահմանը, մենք դեռ չգիտենք ո՞րն է ձեր սահմանը, դա հարաբերությունները փչացնելու հիմք չէ։ Այն, որ այսօր գազը լինի, լույսը լինի, չգիտեմ, էլեկտրաէներգիան, ամեն ինչը ինքնուրույն ոչ մի որոշում չես կարող կայացնել, իսկ ինչպիսի որոշում կկայացնեն, այնտեղ դա էլ կախված է ինչպես մենք մեզ կպահենք, որքան այսպես ցածր կխոնարհվենք, որպեսի որոշումների օգուտը դրանք հարաբերություններ փչացնելու պատճառ չէին, բայց չդիմավորեցինք։ Այ։ Շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ։ Զրուցակիցս ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանն էր, մնացեք առաջինի հետ, կվերադառնանք րոպեներ անց։ Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։ Իսկական ազատությունը սկսվում է այնտեղ, որտեղ քեզ անկաշկանդ ես զգում։ Երբ ամեն ինչ իր տեղում է, իսկ դու քո տարերքի մեջ։ Երբ պատերը ոչ թե սահմանափակում են, այլ ոգեշնչում։ Իդեալ համակարգից մինչև ապրիլի 7-ը ձեռք բերեք պաստառների նշված տեսականին սկսած ընդամենը 490 դրամից։ Եվրոպական պաստառների նոր ու լայն տեսականին, գերմանական Rush, ֆրանսիական Ugepa, իտալական Parato եւ Emiliana Parati, Hohenberger, Ravenna, Elysium, Wallap, It's Show, արդեն իդեալ համակարգում սկսած ընդամենը 490 դրամից։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։
Շարունակում ենք աշխատել առաջինի եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ ու իմ զրուցակիցը հայկական խորհրդի փորձագետ, քաղաքագետ Սամվել Մելիքսեթյանն է։ Բարև ձեզ։ Պարոն Մելիքսեթյան, զրույցը սկսենք Միացյալ Նահանգների հետախուզական ծառայության տարեկան զեկույցից, որը արձանագրել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության վերջնական համաձայնագրի կնքման ճանապարհին դեռ կան խոչընդոտներ։ Զեկույցում որպես խոչընդոտի օրինակ է բերվում Ադրբեջանի պահանջը փոխել Հայաստանի սահմանադրությունը։ Ադրբեջանի նախագահ Ալիևը շարունակում է պնդել, որ Հայաստանը պետք է փոփոխի սահմանադրությունը հեռացնելու հղումը, որը նրա խոսքով ենթադրում է, թե Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մաս է, դա կպահանջի սահմանադրական հանրաքվե Հայաստանում, որի ընդունումը երաշխավորված չէ։ Սա ամենադեպ քննարկվող հարցերից մեկն է, սահմանադրական փոփոխությունների տրամաբանության մեջ նաև որ հիմա Հայաստանում տեղի են ունենում, որի տեքստը պետք է հրապարակվեր նախնական մարտին, Արտահայտության նախարարներ ասել, հետո խոսքը փոխեց, ասեց ընտրություններից առաջ կհրապարակվի, մի 2 օր առաջ, չգիտեմ ինչու, բայց այնուամենայնիվ, սահմանադրական հանրաքվե Հայաստանում, որի ընդունումը երաշխավորված չէ։ Այս երաշխավորված չլինելու հանգամանքը, որը պարզ է, որ երաշխավորված չէ, մեզ համար հավելյալ ռիսկեր է ստեղծում։ Ռիսկեր, այսինքն պատերազմական խաղաղության գործընթացի կասեցում, կամ ինչ-որ փակուղային իրավիճակ, ինչ է կարող այն իրենից ենթադրել։ Իրավիճակը կմնա այնպես, ինչպես կա, իրավիճակը ավելի կեսկալանա, ինչի մասն է սա։ Դա այստեղ իհարկե կախված է նաև ընտրությունների արդյունքներից, որովհետև երևի կարելի է ներկայացնել ադրբեջանական կողմի ընդհանուր պատկերացումը այն է, որ Հայաստանում այն քաղաքական ուժերը, որոնք աջակցում են եւ կիսում են խաղաղության գործընթացի այս մոտեցումը, որ կա, այսինքն նույն թրիպի պայման, այսինքն այնինչ մենք ունենք այս պահին, այդ օգոստոսի 7-ի հայտարարությունը իրենք ընկալելի են եւ ընտրություններից հետո եթե իրենք հաջողություն գրանցեն գործընթացը կշարունակվի հայտնի տրեքներով, ասենք կոմունիկացիաների ապաշրջապակում, սահմանազատում, սահմանագծում, առևտրատնտեսական հարաբերություններ, այսինքն այնինչ մենք արդեն ունենք հատվածային ինչ-որ օրինակներով ավելի շատ կլինի եւ ավելի արագ կգնա։ Եթե այդպես չլինի, ուրեմն տարբեր սցենարներ են, արդեն կարծում եմ նաեւ կախված է լինելու ինչ պահանջներ կարող է դնել, եթե ենթադրենք, որ ասենք հաղթում է այն քաղաքական ուժերը, որոնք ասում են, չէ, թրիփի պայմանագիրը պետք է վերանայվի, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի տեքստը պետք է համաձայնագրի կամ պայմանագրի տեքստը պետք է վերանայվի, արցախցիների վերադարձի իրավունքը կամ իրավունքների այլ տեսակի իրավունքները պետք է քննարկվեն եւ այլն եւ այլն։ Կարծում եմ մենք կունենանք արդեն այլ արձագանքներ եւ իհարկե լայնամասշտաբ պատերազմ ես մի քիչ դժվար է երևի պատկերացնել, բայց այն որ կարող ենք վերադառնալ օրինակ մինչև 2020 թվականի իրավիճակին, եւ որ սահմանին հանգիստ չէր կրակում էին, նոր իհարկե առաջնագծով, որովհետեւ նախկինում միայն տավուշներ, եթե մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության խոցելի հատվածներից, որտեղ գյուղերը շատ մոտ են սահմանին, հիմա արդեն Գեղարքունիք եւ Սյունիք եւ նաեւ Վայոց ձորում կա այդ պատկերը, այսինքն իմ պատկերացումը սա է, որ այս երկու սցենարներն են սահմանադրության հետ կապված, ես այնուամենայնիվ ադրբեջանական կողմի որոշ հայտարարությունների մեջ նաև այլ մոտեցում եմ տեսնում, կամ մոտեցում, որ այնուամենայնիվ եթե իսկապես այն քաղաքական ուժերը, որոնք հաղթում են, ընտրություններից հետո, որոնք աջակցում են այս գործընթացին, հաղթում են, բայց ինչ պատճառներով սահմանադրության հանրաքվեն տապալվում է, դա այնուամենայնիվ հիմք չի, որ մենք լրիվ սառեցնենք, վերադառնանք ինչ-որ հակամարտության տրամաբանության, գուցե այլ դինամիկայով սարկանա գործընթացը, բայց այնուամենայնիվ դա նշանակել է, որ այս խաղաղության գործընթացը պետք է զարգանա, նույն թրիպի հետ կապված, չի չեղարկում ոչ մի բան, այլ կոմունիկացիաների, առևտրատնտեսական հարաբերությունների եւ այլն եւ այլն։ Այսինքն սա այն հարցը չէ, որից մազից կախված է լինելու, այսպես ասենք, իրավիճակը։ Այսինքն կան տարբեր բաղադրիչներ, որ կարող է ասենք լինել մեկը եւ ասենք լինի հաղթանակ քաղաքական ուժերի, որոնք աջակցում են խաղաղության այս գործընթացի, այս տրամաբանությունը, բայց տապալվի սահմանադրական հանրաքվեն։ Սա մի իրավիճակ է, եթե երկուսն էլ լինեն կամ եթե ասենք այդ քաղաքական ուժերը պարտվեն եւ կարող է հանրաքվեն արդեն չլինի, այսինքն մենք չունենք այդ քաղաքական ուժեր, այսինքն ու նաեւ Ադրբեջանի արձագանքը այդ իրավիճակներում կարող է տարբերվել։ Մի խոսքով խաղաղության համար կամ խաղաղության գործընթացի համար շատ բան է որոշելու ընտրության արդյունքը։ Ես կարծում եմ Ադրբեջանում ընկալումը դա է, այո, ընտրություններն ավելի կարևոր են, քան սահմանադրության հանրաքվեն,
ու առայժմ ամենաեականը հենց ընտրություններն են։ Իսկ հիմնականում օրինակ այսպես ասենք մեր ներքին եթե հռետորաբանությունը նայենք այդ օրակարգերին դեմ կամ այդ օրակարգերը խմբագրելու կողմ ուժերը պնդում են, որ այս խաղաղության ներկայիս իրավիճակը ընդհանրապես ավանս է Բաքվի կողմից Երևանին եւ ընտրությունների արդյունքների հունիսի 7-ից հետո է Երևանու, հա, իրական դեմքը թե Երևանի, թե օրինակ Բաքվի։ Սրա տակ կան ինչ որ իրատեսական մտավախություններ, հա, այսինքն եթե ածանցվում ենք այն տրամաբանությամբ, որ Հայաստանը պատրաստ է ամեն ինչի հանուն խաղաղության, երևի սա է, չէ՞, դրա տակ ասվում։ Գիտեք, ես կարծում եմ, այսքանի որ այս զրույցները եղել են նաև նախնական փուլերում, օրինակ սահմանազատման գործընթացից առաջ, թրիփի համաձայնագրից առաջ, ինչ որ կա անվստահություն, որ լրիվ հասկանալի է, անվստահությունը կա եւ հասարակության շրջանակներում եւ քաղաքական գործիչների, այսինքն որոշումներ կայացնողի շրջանակներում, եւ կա ընդհանուր դժգոհություն նաեւ քաղաքական մանիպուլյացիաներ, որ այս խաղաղության գործընթացը հիմնական կապիտալն է, որի վրա իշխանությունը եւ ընդդիմությունը փորձում են իրենց նաեւ քարոզարշավը կառուցել։ Հետևաբար այս մանիպուլյացիաները եւ նաեւ մի կողմը եթե ավելի դրական է գործընթացը ներկայացնում, մյուս կողմը պետք է բացասական ներկայացնի, ինչպես նշեցի, սա հիմնական թեման է դարձել ու միշտ պատերազմի, ինչ որ սպառնալիքների, հա, հակամարտության, ինքնության, այս Թուրքիայի, Ադրբեջանի դարավոր թշնամանքի շուրջ կարելի է տարբեր քաղաքական գծեր կառուցել եւ մարդկանց մոբիլիզացնել, բայց այնուամենայնիվ ես 2024 թվականի մարտից եմ դա ասել, ես չեմ կարծում, որ այս գործընթացը իմիտացիա է եւ կարծում եմ, որ ինքը ունի շարունակական տրամաբանություն եւ ես կարծում եմ, որ մենք կունենանք զարգացում, իհարկե զարգացման դինամիկան կարող է տարբեր լինել եւ ոչ բավարար այն ընկալումներին, որ կա հայկական կողմում, ինձ մոտ օրինակ կոմունիկացիաների առումով, բայց ես նաեւ տեսնում եմ այս գործընթացում ադրբեջանական կողմի դիրքորոշումների փոփոխություններ, օրինակ նայեք թրիփի շուրջ այդ խոսակցությունները, երբ որ կար քննարկումները նաեւ Սյունիքով անցնող ճանապարհի դեռ մինչեւ օգոստոսի 8-ը հաճախակի լինում են հայ-ադրբեջանական մասնագիտական հանդիպումներ էքսպերտային, երբ որ նշվում էր հայկական կողմից, որ այս ճանապարհը շատ մոտիկ է անցնում Իրանի սահմանին եւ կան վտանգներ, հա, եւ պետք է այլընտրանքային նաեւ կապեր լինեն տարածաշրջանում, առավել եւս եթե մենք ենթադրում ենք, որ սա միջին միջանցքի կարևորագույն կոմունիկացիա է, այսինքն միջազգային տրանզիտի հետ կապված, եթե ռիսկային սցենարներ կան, շատ դժվար է պատկերացնել, որ միջազգային խոշոր կազմակերպությունը, որ ներդրումներ պետք է կատարեն, կամ որ Չինաստանից, Կենտրոնական Ասիայից ինչ որ խոշոր ապրանքներ պետք է այդ ճանապարհով անցնի դեպի Եվրոպա, միջերկրական ծովի նավահանգիստներ եւ այլն, որոնք ներդնումներ կկատարեն այդ ռիսկային պայմաններում, ել չասած, որ Իրանի սահմանի հատվածներ կա, որտեղ 70 մետր է ընդամենը երկաթուղուց մինչև Իրանի ափ հարաքսի։ Այսինքն սահման արաքսի կեսով է անցնում, հա, գետի, բայց իրանական ափից է 70 մետր, այսինքն կպած է գրեթե, եւ չի կարելի, ասենք, այդպիսի հույսը դնել միայն այդպիսի շատ խոցելի լուծումների վրա։ Շատ սկեպտիկ են նայում, ինչ կարող է պատահել եւ այլն եւ այլն։ Հիմա գիտեք այն ինչ կատարվում է Իրանում, նաեւ իրենց մոտ է այս մտահոգությունները առաջացրել, ու դուք գիտեք, որ նաեւ առաջարկ կար հայկական կողմից, վերլուծական հայկական խորհրդից պատերազմի երկրորդ օր արդեն այդ առաջարկը մենք արեցինք, որ Հայաստանը կարող է Ադրբեջանին առաջարկել իր տարածքով տրանզիտ դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն եւ արձագանքները, այո, եւ Ադրբեջանում նաեւ եղան արձագանքներ, որ կարելի է դիմել Հայաստանին եւ այդպիսի լուծումներ փնտրել։ Ու հիմա արդեն ես նկատում եմ, որ ադրբեջանցի փորձագետները ոչ թե նախկինի նման կտրուկ մերժում են այս ամենը, այլ ասում են հետաքրքիր միտք է, կարծում ենք, եթե շարունակի կոնֆլիկտը, մենք գալու ենք նաեւ սրան։ Ու քանի որ նաև նախադեպեր են եղել քաղաքական, որ Հայաստանը եւ Ադրբեջանը իրենցից չկախված պատճառներով շատ մոտիկ են եղել սահմանի հատվածային, այսպես ասած, տրանզիտի բացման Ղազախ-Իջևան հատվածում, ես կարծում եմ, որ իրականում այս զարգացումները ու դրական գործընթացները նպաստում են, որ որոշումներ կարող են ավելի արագ կայացվել կամ արդեն իսկ մտածեն, հա, դրա մասին։ Դուք կարող եք նաև հիշել, որ երևի հունվարն էր 2026 թվականի է, որ Հայաստանից եւ Ադրբեջանից երկու տեխնիկական խմբեր այցելեցին Երասադարակ հատվածը եւ հետազոտեցին այդ երկաթուղու այդ հատվածը եւ հայկական կողմը հայտարարեց, որ ինքը ակնկալում է հարավկովկասյան երկաթուղուց արագ վերականգնում այդ հատվածը եւ այլն եւ այլն, այսինքն մենք բավականին
մոտենք ինչ-որ գործնական լուծումների եւ իհարկե մեր խնդիրը այն է, որ արագացնենք այդ գործընթացները։ Չկախվի այս գործընթացը թրիպից անենք։ Իմ հաջորդ հարցն դրա մասն է լինելու, թե ինչու Ադրբեջանը չի օգտվում այդ ճանապարհից, հաշվի առնելով Իրանում ստեղծված իրավիճակը, այսինքն եթե պատերազմը երկարում է, Ադրբեջանը արդեն նոր կդիտարկի այս ճանապարհը օգտագործել, թե չէ, հա։ Այո, առաջինը դա է, որովհետև այլ բան չի լինելու Ադրբեջանի համար, այլ լուծում չի ունենալու ինքը, իհարկե տեսականորեն Վրաստանի տարածքով կարելի է գնալ, հետո Կարսով վերադառնալ, իրենք նաև չվերթներ կազմակերպեցին դեպի Իգդիր եւ Իգդիրից Նախիջևանի հետ ինչ-որ կապ հաստատվեց, բայց Հայաստանի տարածքով ասում են ամենակարճ եւ ամենահուսալի կոմունիկացիաները։ Ուղղակի Ադրբեջանի համար, եթե իրենք գնան այս քայլի, նախ իրենք շատ ավելի առաջ են գնալու այս գործընթացներում, իսկ իրենք մինչև ընտրություններ ընտրել են դանդաղ ինչ-որ քայլերի մարտավարություն, եւ սա նշանակելու է բավականին խոշոր փոփոխություն հայ-ադրբեջանական հարաբերությունների համատեքստում։ Ու երկրորդը սա ոչ թե իրենց կողմից մեզ այնպեսի, այսպես ասած, քայլ է լինելու, ոնց որ տրանզիտն է ինչպեսին, հա, որովհետև սա բարի կամքի դրսևորում է եւ մենք ավելի կախված ենք իրենցից, քան իրենք մեզնից։ Այս դեպքում իրենք են կախման մեջ լինելու մեզնից եւ կարծում եմ ադրբեջանական քաղաքական, այսպես ասած, որոշումների կայացման տրամաբանության մեջ իրենք չպետք է կախված լինեն մեզնից եւ սա իրենց համար ավելի վտանգավոր սցենար է, բայց եթե այլ ընտրանք չունենան, մենք այդ զարգացումը կունենանք եւ որոշակի նախապատրաստական աշխատանքներ ես տեսնում եմ առնվազն երբ որ ադրբեջանական ԶԼՄ-ներում այս հարցադրումները լեգիտիմ են դառնում, ինչը նախկինում չկար, հա, որտեղ նաեւ այդ երկրի յուրահատկությունները հասկանալով այնտեղ գործընթացները սենց արագ չեն կարող լինել, ինչ որ նախապատրաստական աշխատանքներ են տարվում, ինֆորմացիոն դաշտում են սկսում քննարկել եւ այլն եւ այլն։ Եթե Իրանում պատերազմը շարունակվում է, ապա հնարավոր դառնում է, որ օրինակ Թուրքիայի միջոցով Հայաստանը ինչ որ ճանապարհ ստանա, օրինակ դեպի Իրաք դուրս գալու, հա, չէ՞ որ մենք այնտեղ էլ ունենք, հա, շատ սահմանափակ, բայց որոշակի արտահանումներ, ծավալներ, որոնք այս պահին Իրանով խնդրահարույց է իրականացնելը, նկատի ունեմ Թուրքիայի հետ հարաբերությունների կամ հարաբերությունների չէ, գոնե լոգիստիկա կիրառելիության տրամաբանությամբ ինչպես կարող է ազդել։ Լավ կլինի, որ դրական ուղիղ ազդի, ասենք նույն Նախիջևանի այդ տրանզիտի բացումը նաև ազդի Թուրքիայի որոշումների վրա եւ դրական ազդի, որովհետեւ սա իսկապես այս իրանական զարգացումները ստիպում են բոլորին հասկանալ նաև հարավային Կովկասով անցնող կոմունիկացիաների կարևորությունը, դե պատկերը բոլորը հիշում եք, չէ՞, Իրանի դատարկ տարածքը եւ հարավային Կովկասի այս շատ ակտիվ չվերթները, որ մեր տարածքով են հիմա միայն կենտրոնական Ասիայի, Չինաստանի եւ այլն հետ կապնվում Եվրոպայից եւ հետեւաբար իհարկե սա կարող է բերել փոփոխությունների առայժմ բոլորին կարծում եմ հարցական է ինչքան է տևելու այս հակամարտությունը Իրանի շուրջ եւ ոչ մեկ այդ պատասխանը իհարկե չունի։ Ռուսաստան երկաթուղի մենք կարող ենք պատկերացնել մի իրավիճակ, որ օրինակ Ռուսաստանը ուկրաինական հարցից բացի թեև այսօր ռուսական կողմից այսին որ բանակցությունները դադարեցված են, բայց ուկրաինական հարցից բացի Միացյալ Նահանգների եւ Եվրամիության հետ խոսելու այլ թեմա եւս ունենա։ Ռուսաստանը Ուկրաինայի Իրանի պատերազմը միանշանակ նշանակում է, որ Ռուսաստանը Ուկրաինայի հետ այն ակնկալիքները, որ ամռանը կլինի զինադադար կամ պատերազմի ավարտ, կարծում եմ, էլի պետքա հետաձգվեն որոշ ժամանակով, որովհետև հիմա Ուկրաինան այդ առումով Թրամփ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետաքրքիր չի, միջնորդությունը նաև հարցականի տակ է, պատերազմից հետո կվերադառնա ԱՄՆ-ն հարցին թե ոչ, եւ հետեւաբար պատերազմը շարունակվելու է։ Ինչ կոնցեսիայի դեպքում իհարկե սա նաև Հայաստանը արդեն այնինչ առաջարկվել էր հայկական կողմը դա հայտարարել էր այդ երրորդ կողմի, որ լավ հարաբերություններ ունի նաև Ռուսաստանի Հայաստանի հետ հնարավոր կոնցեսիան, կարծում եմ նույնպես հիմա ինչ որ կախյալ վիճակ է, որովհետև բոլորը փորձում են հասկանալ ինչ զարգացումներ կարող են լինել ու ըստ դրա պետք է ավելի պնդել այդ սկզբնական հայտարարությունների վրա, թե ինչ որ նահանջ կատարել դրանից եւ սա նաեւ ռուսական կողմի կարծում եմ մոտեցումն է, իրենք նաեւ պատրաստակամություն հայտնեցին վերականգնել այդ երկու հատվածները, բայց իհարկե երկարաժամկետ առումով սա հայկական կողմի համար գլխացավանք է լինելու եւ կարծում եմ ինչ որ լուծումներ պետք են, որովհետև այս վիճակում մենք նաև մրցունակ չենք ուղղակի
այսինքն մեր տարածքի կոմունիկացիաների մոդեռնիզացիան եւ միջազգային տրանզիտին համապատասխան լինելը ռուսական կողմը ուղղակի այդ ռեսուրսները չունի։ Այսինքն նույնիսկ եթե ինքը ցանկություն ունենա դա անել, ինքը չի կարող դա անել։ Ու սա, այսպես ասենք, Հայաստանին այս կոմունիկացիոն շղթայից դուրս կթողի, չէ՞։ Հայաստանի դիրքերը զգալիորեն կթույլատնի, իհարկե լիարժեք դուրս թողել երևի դժվար կլինի, որովհետև նույնիսկ եթե օրինակ երաս Գյումրին չօգտագործվի, մենք կարող ենք օգտագործել նույն Նախիջևանի երկաթուղին Իրանի հետ էլի հիմա հարցականը, որովհետև ինչ Իրանը լինելու էլի խնդիրը Հայաստանի հարավի հետ, ինչը միշտ կարևոր է եղել խորհրդային տարիներին, մեղրին ուղղակի այլ ճանապարհ չի ունեցել Երևանի հետ, քան Նախիջևանի տարածքով, հա։ Մնացածը գրունտային կամ շատ ավելի վատ որակի ճանապարհներ էին։ Եվ նաև հանքարդյունաբերության համար Հայաստանի հարավում սա կարևոր է, Հայաստան կենտրոնական Ասիա, Հայաստան նույն Ռուսաստան մեղրիով կապի համար, սրանք բոլորը հնարավորություններ են, բայց իհարկե մեզ պետք է նաև միջազգային տրանզիտի մաս դառնալ, եւ որ այդ տրանզիտը անցնի Երաս Գյումրի գծով, ինչը նաև եկամուտների առումով տրանզիտից կարևոր է, իսկ շատ ավելի կարևոր է, որ հավելյալ ինչ որ բան է լինում, հա, այդ գծերի վրա դու կարող ես այլ ենթակառուցվածքներ դնել, ինտերմոդալ, այսպես կոչված կենտրոններ, որտեղ բեռները կարող են, ասենք, գնացքից բարձվել բեռնատարների վրա եւ այդպես տեղափոխվել ու լիքը հնարավորություններ է ստանում, հա, ավելի ակտիվ եւ ավելի, այսպես ասած, ինտենսիվ բեռնափոխադրումների աշխարհի հետ կապի, իհարկե նաեւ մեզ այդ ճանապարհը կարեւոր է, որ հնարավորություն ունենանք գնալ Եվրոպա, գնալ Մերձավոր Արևելք, հիմա եթե բացվում է թուրքական ճանապարհը, մենք կարող ենք Երևանում գնել Տոմս ու գնալ, ասենք, Բալկաններ, կենտրոնական Եվրոպա գնացքով, ինչը խորհրդային տարիներին նույնիսկ անհնար էր, հա։ Այսինքն սա լրիվ նոր հնարավորությունների մասին է խոսում ու ընդհանրապես նաև մեր աշխարհագրության պատկերացումն է փոխում, որովհետև ցավոք սրտի եւ խորհրդային տարիներին հայ-թուրքական խորհրդային միության եւ Թուրքիայի սահմանը հիմնականում փակ էր եւ շատ սահմանափակ հոսքեր կար, ախուրիկ կարս հատվածում, ինքը միակ իմիջիալոց անցակետն էր խորհրդային միության եւ Թուրքիայի սահմանին, միակ գործող անցակետը, որը նաև բեռնափոխադրումներ էին լինում երկաթուղիով։ Եվ մենք սովորել ենք, այսինքն մի քանի սերունդ հայաստանցիների սովորել է, որ այդ սահմանով դու չես կարող կապնվել աշխարհի հետ, եւ որ միշտ պատմականորեն, եթե մենք նայում ենք նաեւ միջնադարը, անտիկ շրջանը, այդ կոմունիկացիաները միշտ Արաքսի հովտով գնացել են Էրզրում եւ այլն, հա։ Այսինքն սա մեր ամենահին, ամենաբնական կապն է նույն Եվրոպայի հետ, մեծ աշխարհի հետ եւ շատ վատ է, որ մենք սովորել ենք այս փակ սահմաններին, որովհետեւ իրականում Հայաստանի աշխարհագրությունը ինքը լիքը հնարավորություններ է տալիս մեզ կապնվելու տրանզիտի հետ կապված, բայց մենք մեր մոտ նույնիսկ այս բանը կա, չէ՞, ընկալումը, որ շատ վատ աշխարհագրություն ունենք, պրոբլեմատիկ է ինքը պրոբլեմատիկ է կոնֆլիկտների դեպքում, ինչքան շատ կոնֆլիկտներ են լուծում տարածաշրջանում, իրականում մենք այնքան շատ հնարավորություններ ենք ստանում, օրինակ նաև 90-ականների վերջից, եթե դուք նայեք միջազգային զարգացման ծրագրերը, հա, տրանսպորտային ուղիների եւ ապաշրջափակման նաեւ հայ-թուրքական, հայ-ադրբեջանական սահմանների ամենամեծ հնարավորություններից մեկը նշվում էր, որ Իրանի համար է բացվում Սևծովյան նավահանգիստների հետ կապնվելու, օրինակ, երբ որ տրանզիտի հնարավորություններն են քննարկում, մոտ 70%-ը դա, որ ավելանում էր Հայաստանի տարածքով, դա Իրանի տրանզիտներ դեպի Սևծովյան նավահանգիստներ, ու Իրանի նաեւ բացումը շատ կարեւոր է Հայաստանի համար, Իրանի կոնֆլիկտի կարգավորումը եւ սանկցիաների այդ չեղարկումը, որովհետեւ այդ դեպքում Իրանը իսկապես կարող է Հայաստանի եւ ոչ միայն Հայաստանի համար լրջագույն այլընտրանք դառնալ գազամատակարարումների առումով Եվրամիության համար, հա, ինքը ահռելի ռեսուրսներ ունի այդ առումով, աշխարհում խոշորագույն երկրներից երկրորդ պաշարներով նաեւ այս ամենը իհարկե այս կոնֆլիկտները մեր վրա բացասական են ազդել, բայց ինչպես նշեցի, հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքականում, եթե մենք հաջողություն գրանցենք, դա արդեն նույնիսկ Իրանի կոնֆլիկտի պարագայում ոչ միայն մեզ է հնարավորություններ տալու, այլ նաեւ կենտրոնական Ասիա, Արևմուտք, այդ գծի Նաև Չինաստան արդեն, որովհետև մենք տեսնում ենք Չինաստանն էլ խնդիր ունի իր բեռները տեղափոխելու այդ ավանդական հնդկական օվկիանոս հարավային ծովային ճանապարհով, որովհետև ռազմական գործողություններ են, եւ սա շատ կարևոր կարող է
հնարավորություններ տալ բոլորիս համար, ոչ միայն Հայաստան։ Դուք նշեցիք, որ կոնֆլիկտները դե բնականաբար բացասաբար ազդում են նաև Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա գործընթացների վրա, բայց դրանք այն ազդեցությունը չեն ունենում, որ process-ը շատ ակնառու ինչ-որ խաթարվի, կամ էսկալանա ինչ-որ եւ այլն։ Այդ ի՞նչն է պահում իրավիճակը համատաբար, այսպես ասենք, կայուն եւ նաև տարբեր երկրների ներկայացուցիչների համար օրինակելի։ Միացյալ Նահանգների գործոնն է սա զուտ։ Նկատի ունեմ, որ մեր վրա չեն հարձակվում։ Հա, որ մեզ մոտ կոնֆլիկտային իրավիճակ չի ստեղծվում, հաշվի առնելով, որ շուրջ բոլորը կոնֆլիկտ է։ Դե ես կարծում եմ, որովհետև շուրջ բոլորը նաև բոլոր երկրների տարածաշրջանի վախենում են, որ այս կոնֆլիկտը կարող է տարածվել նաև իրենց տարածքը եւ հավելյալ ինչ որ օջախներ ստեղծելը, ես հիշում եմ, որ Ադրբեջանում այդ Նախիջևանի հարվածները եղավ, մեր դաշտում քննարկումներ կային, որ սա Ադրբեջանը հեսա կներգրավի այդ պատերազմի մեջ, որովհետև Ադրբեջանը ցանկանում է նույնիսկ ներգրավել եւ սա առիթ է ուղղակի Ադրբեջանի ռազմական կարողությունները եւ Իրանի կարողությունները նույնիսկ ամենավատ տարբերակով Իրանի համար շատ անհամատելի են ու Ադրբեջանը նաեւ շատ խոցելի է Իրանի հատվածից եւ Բաքվի այդ Կասպից ծովի հատվածից եւ Ադրբեջանի նավթարդյունաբերության եւ գազային այդ բաների հանքավայրերի, այո, մեծ մասը հենց Իրանի ակվատորիային շատ մոտ է, հա, Կասպից ծովի այդ ջրային հատվածում եւ եթե սկսի պատերազմ, սա Ադրբեջանի համար ուղղակի կատաստրոֆիկ հետևանքներ կարող է ունենալ, մենք սա չենք պատկերացնում, բայց Ադրբեջանում շատ են վախենում Իրանից եւ Իրանի Ինչը մեզ վրա եւս էլի բացասաբար է ազդելու։ Այո, մեր վրա ցանկացած կոնֆլիկտ տարածաշրջանում բացասաբար է ազդելու ու կարծում եմ սա նաեւ առաջին անգամ է, որ Հայաստանում սկսել են ընկալել եւ նույնիսկ այդպիսի նախկինում եթե Նախիջևանում հարված լիներ, մեր մոտ հիմնական տրամադրությունները ինչ որ չարախինդ բաներ կլիներ, հա, արձագանք, բայց հիմա մտահոգված էր մեծ մասը մարդկանց, որովհետև հասկանում են, իսկ կարող է նաև մեզ խփեն մեր տարածքում ինչ որ էսկալացիաներ լինեն կամ լավ, եթե սկսի պատերազմ Ադրբեջանը ոնց է պաշտպանելու Նախիջևանը նույն, հա, կառաջանա խնդիր ինչ որ Հայաստանի տարածքով կամ Թուրքիան կարող է նման ինչ որ պահանջ տնել, այսինքն մենք հասկանում ենք, որ կոնֆլիկտը պետք չի ու կարծում եմ շատ լավ է, որ Ադրբեջանում էլ են հասկանում ու նախկին բոլոր մտավախությունները, որ եթե Իրանը խառնվեց, մենք Ադրբեջանը հարձակվելու է եւ այլն, տեսնում ենք, որ հակառակ գործընթացն է գնում։ Հայաստանը առաջին անգամ հայտնվեց այն երկրների ցանկում, ում Ադրբեջանի արտգործնախարարությունը շնորհակալություն էր հայտնել, ինչը էլի ֆանտաստիկայի ժանրից էր մի քանի ամիս առաջ։ Եվ ես կարծում եմ, իհարկե, դեռ կա այդ ցանկությունը բոլոր քարտերը չբացելու Ադրբեջանի կողմից խաղաղության գործընթացի շրջանում, բայց իրենք էլ այս կոնֆլիկտների ֆոնին կարծում եմ ավելի խոր են հասկանում, որ Հայաստանի հետ խաղաղությունը շատ կարևոր է եւ որ այն շարունակել կոնֆլիկտային ինչ որ օջախներ պահել, թեմաներ պահել երկարաժամկետ առումով նաեւ ռիսկային է իրենց համար, որովհետեւ 2022-23 թվականներին կարծում եմ իրենք 24 ինչ որ էйֆորիա էր իրանց մոտ իրանց անպատժելիությունից, երբ որ Հայաստանի տարածք մտան, Լեռնային Ղարաբաղում ռազմական օպերացիա եղավ եւ այլն, բայց ու մտածում են, որ Հայաստանը ինչ կարա փոխվի, ոչ մի բան չի փոխվելու, առավել եւս եւ որ ռուսները դուրս եկան հա Լեռնային Ղարաբաղից, բայց հիմա հասկանում են, որ կան սցենարներ անկանխատեսելի, որ իրենց համար նույնպես Հայաստանի հետ կոնֆլիկտի պահպանումը, եթե այլ ինչ որ ռազմաճակատում, այլ սահմանի հատվածում իրենք կոնֆլիկտ ունենան, իրենք խոցելի կդառնան նաև Հայաստանի հատվածից եւ ավելի լավ է, որ այդ հատվածներում շատ կանխատեսելի հարաբերություններ ունեն Հայաստանի եւ Ադրբեջանի հետ եւ նույնը Հայաստանի համար է կարեւոր, որովհետեւ սա մեր իմպերատիվն է, հա, նաև աշխարհագրական, մենք շատ կապված ենք եւ Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ, ինչպես նշեցի, եւ ցանկացած կոնֆլիկտի պարագայում եւ որ կարող է լինել ինչ որ արտաքին աջակցություն, պետք է հասկանալ, որ այդ արտաքին աջակցությունը միշտ ժամանակավոր է, իսկ Ադրբեջանի ու Թուրքիայի շահերը ավելի ու ներկայությունը ավելի կայուն է եւ դու չես կարող ջնջել ուղղակի այդ պետությունները, հետեւաբար այս կոնֆլիկտների ֆոնին նաեւ կարելի է հասկանալ այս տարական փաստերը, հա, որ մենք կամ պետք է մեկը մյուսին ոչնչացնենք, եթե չենք ուզում խնդիրներ ունենալ, կամ այնպիսի քաղաքական հարաբերություններ պետք է կառուցենք վստահելի, որ այդ խնդիրները չունենանք, հա, ու որովհետև եթե մենք ունենանք խնդիր, վաղտեղի ինքը խոշորանալու է եւ կարող է բացասական ազդել եւ մի կողմի եւ մյուս կողմի վրա։ Շնորհակալություն։ Ես նույնպես շնորհակալ եմ։
Սրուցակիցս հայկական խորհրդի փորձագետ քաղաքագետ Սամվել Մելիքսեթյանն էր, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջինի հետ։ Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։ Իսկական ազատությունը սկսվում է այնտեղ, որտեղ քեզ անկաշկանդ ես զգում։ Երբ ամեն ինչ իր տեղում է, իսկ դու քո տարերքի մեջ։ Երբ պատերը ոչ թե սահմանափակում են, այլ ոգեշնչում։ Իդեալ համակարգից մինչև ապրիլի 7-ը ձեռք բերեք պաստառների նշված տեսականին սկսած ընդամենը 490 դրամից։ Եվրոպական պաստառների նոր ու լայն տեսականին, գերմանական Rush, ֆրանսիական Ugepa, իտալական Parato եւ Emiliana Parati, Hohenberger, Ravenna, Elysium, Wallap, It's Show, արդեն իդեալ համակարգում սկսած ընդամենը 490 դրամից։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։